երեխա եղել։ Ես կոնկրետ կառավարության հետ հանդիպել եմ մայիսի 11-ին։ Նիկոլ Փաշինյանի հետ եմ հանդիպում, Նիկոլ Փաշինյանն այդ ժամանակ չունի դալու, ասում է գնացեք տուն երեխա չունեք, հետները յոլա գնացեք, ոչ մի բան, չունի ասելու, պատասխան չունի, առաջի հարցը նրա, ասում է երկրի վիճակը տենում եք, իմ պապն էլ է կորածը եղել, անհետ կորածել է, մինչև օրս մենք հարմեր վերենք, դուք էլ հարմեր վեր, բայց իր պապը կորել է 42 թվականին, Նախորդ մամուլի ասուլիսի ժամանակ, եթե հետևել եք, լսել եք Նիկոլ Փաշինյանի ասածներին, դիտարկումներ դրա վերաբերյալ ունեք։ Կներեք, Նիկոլ Փաշինյանը 18 թվականից միջև այսօր ի՞նչ ասել ու արել։ Բերեկտեից սկսենք, էլի խոսանք։ Ասե արեն ու ի՞նչ, ասե եւ ասած արեն։ Ինքը ասե եւ հակառակն արեն, դա իմ հաշվի առելի։ Եվ